Այժմ ձեր էկրաններին է հայտնվում Վրաստանի առաջին ներկայացուցիչը, 20-րդ մեկնարկային համարով հանդես եկող Դաթո Մամուկաշվիլին, իսկ օգնականի դերում նրա որդին է Սոսո Մամուկաշվիլին։ Պետք է նշենք, որ Վրաստանի ներկայացուցիչները այս մրցության ժամանակ առանձնանում էին իրենց բարձր պատրաստվածությամբ։ 4 լիտրանոց շարժիչով և համապատասխան անվադողերով զինված Jeep Wrangler-ը, ինչպես տեսնում եք, չափազանց արագ է անցնում մրցուղին, չկանգնելով ոչ մի արգելքի առջև։ Առայժմ այս մարզիկի ցույց տված ժամանակը լավագույնն է, 2 րոպե 18.5 վայրկյան։